Բարև ձեզ, հոկտեմբերի 25-ին Մոսկվա կինոթատրոնում կմեկնարկի Ռեանիմանիա անիմացիոն ֆիլմերի միջազգային 6-րդ փառատոնը։ Այսօր մենք Civilnet-ում հյուրընկալել ենք փառատոնի հիմնադիր նախագահ Վրեժ Քասունին և փառատոնի մենեջեր միջազգային կապերի բաժնի ղեկավար Կարինե Արոյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ այստեղ տեսնել։ Վրեժ, շնորհավորում եմ ձեզ, փառատոնն արդեն 6-րդ տարին է կազմակերպվում, արդեն այդ վաղ մանկական հասակից դուրս է գալիս կամաց-կամաց, և ինչ եք նախատեսել այս տարվա համար, ինչ նոր ծրագրեր ունեք, արդյոք ունեք ինչ-որ նոր ամուսցություններ? Այո, ասում ենք, որ արդեն մանկապարտեզի այդ վիճակից դուրս է գալի, նախակրտարանը մտնում արդեն Ռեանիմանիան 6-րդից հետո, բնականաբար շնորհիվ այս թիմի, որոնց հետ արդեն 5 տարի աշխատում ենք և դարձանք արդեն պրոֆեսիոնալ խումբ, որը դիրապետում է բոլոր այդ միջազգային կապերը, բոլոր հարաբերությունները և Ռեանիմանիայի, ասենք, հիմնական ծրագիրները ավելի հաստատուն կերպով, ասենք, իրանց տանում է առաջ։ Ինչպես միշտ, ասենք, ամեն տարի մենք ասում ենք, որ մենք չենք աշխատում ինչ-որ ֆոկուսներ անել, ինչ-որ նոր առարկություններ մտցնելու ծրագրերի մեջ, որտեղ հիմնական ծրագիրներ, ինչ-որ հիմնադրեցինք 2008-ից 2009 թվականներին, այդ ծրագիրները հիմնական մնում են, բայց մենք միշտ վերջին մանավանդ 2010-ից հետո մենք սկսել էինք աշխատել նաև միջազգային շուկա ստեղծելու, market of animation ստեղծելու և անընդհատ բրբդելով այդ լավագույն մոտեցումները դրան դեպի հասնելու ուղուն գտնելու, ոնց որ թե արդեն ձևավորվում է, որովհետև նախ եւ առաջ այդ վարպետության 10-10-ների ծրագիրը, որ կա, ինքը արդեն շուկա ստեղծելու նախապայմանն է, որովհետև զարգացում ես կադրերը, զարգացում ես գիտելիքները, զարգացում ես, որ ասում ենք, մենք միշտ զգուշ ենք լինում, ոչ թե մենք զարգացում ենք մեր գիտելիքները, այլ համապատասխանեցնում ենք միջազգայինին և նաև ինչու՞ չէ, շատ հաճախ մեր գիտելիքները, մեր հնարավորությունները թելադրում ենք նաև միջազգայինի համար, այդ փոխ հարաբերությունն է լինում, դա կարևոր է։ Դրանից ելնելով, ասենք այս տարի մեր համար կարևոր ծրագիրներից մեկն է Work in Progress ծրագիրը, ֆիլմերը, որոնք գործընթացի մեջ են, աշխատանքն ընթացքում։ Այո, և այդ ծրագրի նաև յուրահատկությունը այն է, որ այդ ծրագիրը, առաջին այս ծրագիրը, որ տեղի ունենում Ռեանիմանիայում այս տարի, իրենք նաև նվիրված են հայոց ցեղասպանության 100-ամյակին նվիրված ֆիլմեր, որոնց առաջինը կներկայացնեն Բարոն Սերժ Ավետիքյանը, մեր սիրելի ռեժիսոր և թերասան և անիմացիոն ֆիլմի արդեն ռեժիսոր, գիտենք Կան ֆեստիվալում 2010-ին նաև ինքը անիմացիոն կարճամետրաժով մրցանակշահեց, և իր հիմալիամետրաժ նոր նախագիծը, որը կոչվում է Վերջին ռաունդը Իստանբուլում, շատ հետաքրքիր, շատ իմ համար, ասենք, այդ վերնակիր արդեն հերիքա, որ բատմի ցեղասպանությունը, և դա դինելու են Արեգացի մշակութային կենտրոնում, ինք անցամբ ներկայացնելու է, իր առաջին կատրերը ցույց է տալու, առաջին բատկերներն է ռասկադրով կան, կամ ստորիբորդը, բատկերը բադումն է ցույց տալու, գերբարներն է ցույց տալու, և բոլորս հնարավորություն ենք ունենալու ծանոթանալ այդ ֆիլմին։ Երկրորդը մեզ համար հայտնություն էր, որովհետև իրենք նաև մեզ ներկայացին, այսինքն ոչ թե միայն մենք ենք արդեն որսում այդ նորությունները, իրենք են նաև մեզ ներկայացում, որովհետև 3 ռուս մասնակետներ, որոնք արդեն 2 տարուց ավելի երևի աշխատում են մի ֆիլմի վրա, որը Վիլյամ Սարոյանի կիրքի հիման վրա է, որը ֆիլմի վերնակին է կոչվում Իմ սիրտը, և նորից նվիրված է ցեղասպանության, որը պլաստերինից ասենք 3D տեխնիկային անիմացիա է, 70% համարի այդ ֆիլմին էլ նաև պատրաստ է, և իրենք նույնիսկ, ինչպես որ Վարոն Ավետիքյան, իրենք էլ պատրաստում են 2015-ին թողարկեն այդ ֆիլմը, և իրենք ռուս են, հայ չեն, ինչ-որ երևի կապեր կա, բայց հիմնականում ռուս են, ու մեզ համար շատ հետաքրքիր էր դա, և իրենք փնտրում են գործընկեր Հայաստանում, դա կլինի ազգային կինոկենտրոնը, դա կլինի անհատ ինվեստոր, ներկայացնելն այդ ֆիլմը որոշակ քեղեցիկ արված պրոյեկտ է, և առաջին կադրերը նորից կտեսնենք այնտեղ և կներկայացնեն, և երրորդ Work in Progress-ը այստեղ մի քիչ այլ հայտնություն է, այն առումով, որ Ռեանիմանիայի հաջողություններից մեկն է, ինչ որ մենք կարոզում էինք 2009-ից, որ
մեր վարպետյան 10-10-ներով, մեր միջազգային հարաբերություններով, որ կապ ենք ստեղծում այլ ստուդիոների հետ և ուղարկում ենք մեր մասնագիտներին, մեր ուսանողներին արտերկիր վերաբադրաստելու գալու, այդտեղ մեր սիրելի ընկեր Լևոն Պետրոսյանի մասին է խոսքը, որ 2011-ին Արտմենի երկու դարվա Արտմենին բոլորս ճանաչում ենք այդ ստուդիոն և գիտենք, որ Հայաստան երևի աշխարհով առաջին անգամ լինելով միայն Հայաստանում արեցին երկու տարի անմեջ վարպետության 10-10-ներ, որի արդյունքում Լևոնին ընտրեցին, որ մեկնի այնտեղ վերաբադրասման երեքշաբաթ և վերադարձավ Լևոնը և երկու տարի լրությունից հետո ներկայացավ իր նորաստեղծ ստուդիայով, որը ի պատիվ մեզ բոլորիս ոչ թե այսինքն բոլորի նման կենտրոնանում է Երևանում միայն, այլ այս մեկը ասենք տեղի ունենում Էջմիածնում և արդեն ինքը ունի իր ուսանողները, իր աշակերտները, իր խումբը և իր ինվեստորը, իր սպոնսորը, որը շատ կարևոր է դա և արդեն ունի երկու տարբեր պրոյեկտներ, որի վրա աշխատում է, նորից նարեկացիում երրորդ ծրագիրը դա կլինի work in progress որպես նոր հիմնադրված ստուդիա և նոր նախագծերի այդ պատետը ներկայացնելու հնարավորություն ունեն։ Սա նորարություն է, սա այն է, անինչ-որ մենք 2009-ից աշխատում էինք, որ կստեղծե հնարավորություն ապակայի outsourcing-ի համագործակցության և աշխատելու։ Կարինե, կներկայացնեք այլ ծրագրերը, ինչ ֆիլմեր են գալու, ձեզ հետաքրքիրները, օրինակ ինձ թվում է շատ հետաքրքիր կլինի խոսել տարածաշրջանային պրեմիերաների մասին։ Ինչ ֆիլմերն են, որ անպայման պետք է դիտվեն այս տարի ռեանիմանիային։ Նախ եւ առաջ սկսենք նրանից, թե այսինքն հայաց գողելով դեպի ներս, թե ինչ ենք մենք անում Հայաստանում։ Առաջին հերթին ռեանիմանիան տենց մի ֆիլտր է, որ զտում է շատ լավ թե համաշխարհային տենդենսներ, թե բացառապես նոր ֆիլմեր, որ դեռևս ոչ մի տեղ չեն ցուցադրվել, առաջին անգամ լույս են տեսնում հենց այստեղ։ Օրինակ, այս տարի մենք նշում ենք Նորման Մակլարենի 100-ամյակը, որը շատ կարևոր է ու շատ կարևոր նաև երիտասարդ անիմատորների համար, որ կան և նայն է ծրագրերը։ Հյուրընկալում ենք լեհական անիմացիայի իսկապես շատ շքեղ մի ընտրանի, որը շատ-շատ կարևոր է տեսնել։ Իսկ ինչ վերաբերում է մեծ լիամետրաժ ֆիլմերին, մենք ունենք, օրինակ, մեր պրեմիերաների թվում է «Տղան և աշխարհը», բրազիլական մի ֆիլմ, որը հաղթեց, օրինակ, Անսի փառատոնում ու ստացավ երկու մրցանակ, համ գլխավոր մրցանակը, համ էլ հանդիսատեսի ընտրությունը։ Շատ հետաքրքիր ֆիլմ է, որ չունի դիալոգ, բայց շատ գունեղ, շատ հետաքրքիր ֆիլմ է։ Ունենք Սինե Բոման անունով մի անիմատորի ֆիլմ, որը կոչվում է «Գրպանից քարերը», շատ հետաքրքիր, ֆսիխոդելիկ, շատ հետաքրքիր ֆիլմ է։ Երևի Սինե Բոմանը նշենք, որ Բիլի Պլիմտենի գլխավոր անիմատորներից է դարիներով Նյու Յորքում եղել, հիմա սա իր առաջին լիամետրաժ ֆիլմն է։ Եվ ունենք մի նոր ֆիլմ արգենտինական, որը հիմնված է Խուլիո Կորտասարի ստեղծագործության վրա, կոչվում է «Քրոնոպներ և ֆամաներ», եւս շատ հետաքրքիր ալմանախ է, մի քանի ռեժիսորների կողմից նկարած տարբեր ոճերով եւ թե վիզուալ առումով, թե կոնտենտային առումով շատ հետաքրքիր ֆիլմ է։ Ունենք ռետրոսպեկտիվներ, այսինքն ամբողջ աշխարհով մեկ, այս տարի շեշտը դրված եղել Տիկնիկային անիմացիայի վրա եւ մենք եւս շեշտում ենք։ Դա մենք ունենք Լայկա համաշխարհային ճանաչումով ստուդիայի հայտահայտ ցուցադրություն, հատուկ ցուցադրությունների շարք ունենք։ Իրենց ֆիլմերի շարքում կարող եմ նշել «Պարանորմանը» և «Կորալինը», որ հաստատ տեղյակ կլինեք, և օրինակ հենց հիմա գնում են «Հրեշների ընտանիքը» ֆիլմը Երևանի կինոթատրոններում։ Եվ ինչպես Վրեժ արդեն նշեց, Լևոն Պետրոսյանի «Տիկնիկային» ստուդիան դա պատահական չէ, որ հենց այս տարի այսպես ի հայտ եկավ։ Այդպես շատ են ծրագրերը։ Ինչ տեղ եք հատկացնում մանկական ծրագրերին, արդյոք կա ինչ-որ հատուկ ուղղվածություն, դուք անցյալ տարիներին հատուկ ցուցադրություններ ունեիք, որոնց կարելի էր բերել երեխաներին, այս տարի ինչպես է դա լինելու, որտեւ անիմացիոն ֆիլմերի փառատոնը Երևանում, որտեղ անիմացիոն ֆիլմեր շատ-շատ քիչ ենք տեսնում, լավ որակյալ երեխաների համար պատրաստված, հաստատ շատ կհետաքրքրի նաև ծնողներին։
Մենք ունենք շատ տարբեր հասակային կատեգորիաների համար նախատեսված ֆիլմեր, բայց գլորելով այդ 5 տարին անցնում ենք արդեն մի շրջան, որ դառնում ենք industry փառատոն, այսինքն մասնագիտական փառատոնը եւ այլևս չենք առանձնացնում, որովհետեւ սա անիմացիոն արվեստ է, սա մի մեծ ցուցադրություն է, այսինքն մանկական ծրագիրը, որպես այդպեսին արդեն մենք հանում ենք ծրագրից. Բայց կան ֆիլմեր, որոնք միանշանակ արժի նայել երիտասարդ հանդիսատեսին եւ փոքր, օրինակ մենք ունենք եւս մի պրեմիերա է, որ կոչվում է Կորած մրջյունների հովիտը։ Եվս առանց դիալոգի ֆիլմը շատ հետաքրքիր ոճով ներկայացված։ Տղան եւ աշխարհը նույնը, որ նշեցի, շատ հետաքրքիր է, իրականում շատ կարեւոր է նշել, որ փառատոնի նպատակներից ու առաքելություններից մեկը նաեւ երիտասարդ ապագա անիմատորների համար ծառայել որպես ոգևորության աղբյուր, որպես ճաշակի զարգացման, որպես երևակայության զարգացման մի բան։ Այսինքն ցանկացած հանդիսատես մի բան կգտնի փառատոնում։ Եվ դրա տրամաբանական շարունակությունն է, որ նրանք պիտի ստեղծեն ֆիլմեր, որոնք կներկայացվեն այդ փառատոնին, ինչպիսին է հայկական անիմատորների մասնակցությունը այս տարվա փառատոնին։ Ասենք հայկական դա իր հունի մեջ գնում է, այսինքն դեսեք նույն եթե նայենք մենք ֆրանսական հայտերին, որ մենք ունենում ենք, մի տարի լինում է 50-100 կամ մի տարի լինում է 25-30, թվերը երբեք քանակը որակի վրա պետք չէ մեզ ասենք ազդի։ Այս տարի ունենք երևի 1-2 միայն թիմում հայկական, բայց դա չի նշանակում, որ պրոցեսում գործեր չկան, քանի որ գիտեմ, որ կան եւ ուղղակի ժամանակին այսօր ասենք փառատոնի ժամանակին չհասավ եւ միշտ տարի կունենանք այս տարի, եթե անցած տարի հիշում ենք, մենք ունեցանք 19-12 թիմ հայկական։ Այս տարի ընդամենը 2-ն են, մեկը կարծեմ մրցույթի ծրագրում անցել է եւ միշտ տարի ենթադրում եմ, որ այս տարվա պրոցեսի մեջ եղած ֆիլմերը արդեն կհասնան։ Պիտի նաեւ նկատի ունենանք մեր թվականագը մասնակիցների RDRP, մասնակիցների թվականագը, մեր փնախչության թվականագը, մեր տեխնիկական հնարավորությունները, բայց եթե որ հետևենք այս վերջին 5 տարվա մեջ ինչքան զարգացում ունեցել եւ ինչքան երիտասարդներ արդեն ընդգրկվեցին անիմացիոն ֆիլմ արտադրության մեջ, դա բավականին անհամեմատելի եւ անփախտելի է նախկին տարիներին։ Դա այդ նաեւ ռեանիմանիայի այդ քարոզարշավն է նկարիչների մեջ, գրաֆիկ արտիստների մեջ, լուսանկարիչների մեջ, նաև որ ասենք իրենք էլ մասնակցեն անիմացիոն նաև տեխնիկայի զարգացումն է, որ թույլ է տալի անպայման ասենք համագարկիչով նստատուն ինչ-որ ֆիլմեր անեն։ Այդ առումով մենք շատ ասենք ոգևորված ենք եւ գիտենք, որ միշտ արի դարինեն թերևս ավելի է աշատանալու դա։ Հրաշալի է, վաղը երեկոյան բացման առարողությունն է, եկեք խոսենք այդ մասին, ինչ եք նախատեսել, ինչ է տեսնելու հանդիսատեսը։ Բացման առարողությունը իհարկե իմ երազանքը, ասենք ինչ որտեղ տեղի ունենում, քանի դարի որտեղ ես շատ մեծ ցանկություն ունեի անպայման Վահան Բալալյանի հետ համագործակցել եւ իր հետ բոլոր ճանաչում ենք Վահանին, փոքր թատրոնի կողմից հատկապես Սիվիլնետի դիտողները։ Այո, անընդհատ անցած տարի գիտեմ, որ ինքը մեծ մյուզիկլի վրա էր աշխատում, չստացվեց, դրանից առաջ ինքը արտասահմանում ինչ-որ ներկայացումներ ուներ, չէինք հաջողացնում այդ համատեղել, այս տարի պարկաստոս հաջողեցավ մեզ այդ համագործակցությունը եւ այն ռեանիմանիայի հենց առաջին օրվանից սիմթրած այդ խորակիրը, կյանքը, պատկերը կենթանացրու այն, այդ քաղապարի շուրջ գեղեցիկ մի հատվածը փեմատրում, չենք կարող փաստել թերևս ճակերտները, բահում ենք փացման, որը թատրոն, ինչպես ինքը 3 մամլոասուրի ժամանակ նաև հայտարարեց, իր խոսքերն եմ օգտագործել ու թատրոնի եւ անիմացիա միատեղելով եւ կյանքը պատկերը կենթանացրու այն, կենթանացումը պատկերը, այն ինչ որ մենք արեցինք նաև դիզայնով, միտքը հղանալով եւ Pixart-ի միջոցով այդ ստեղծագործան խումբով հասանք այս գեղեցիկ պատկերին եւ որը նաև արդարացնում է մեր ամբողջ այդ 5-6 տարվա աշխատանքը։ Այս թեմատիկի շուրջ գեղեցիկ բացումը սպասում մեզ, որից հետո նաև ունենալու ենք բացման ֆիլմը, որը նաև
շատ հետաքրքիրորեն դա ամեն ինչը չենք ծրագրած, այսինքն որ ասում են աստված ամեն ինչ տեղը բերում է, չէ՞, տեղացում է։ Նաև ֆիլմը կոչվում է Ջակի եւ իր գուկվով ժամայցով սիրտը։ Այդ ֆիլմի պատումնա լինելու Ստեպան Բերլայի, որը նաև այդ մեր հյուրն է, որը երեք արդեն ժամանեց Երևան, մեր հետ լինելու է պատմանը եւ բեմում ներկայ է լինելու մեր հետ։ Այդ ֆիլմով նաև լինելու է պատումը, որը քեղեցիկ նորից մյուզիկլ է, շատ հուզիչ, շատ հետաքրքիր ֆիլմ է։ Այսպես, այսինքն կարծում եմ, որ քեղաքի դա քեղարվեստական օրեն հագեցված հակիրճ, համեստ եւ հաճելի պատում կլինի։ Ես շնորհակալ եմ, իհարկե ուզում եմ այստեղ, քանի որ վաղը պատումն է արդեն, մի արիտից օգտվեմ իմ բոլոր թիմին առաջին հերթին, ասենք շնորհակալություն հայտնեմ, որովհետեւ վերջին 6-8 ամսվա այս աշխատանքը այսօր վաղը բոլոր մեր երևանցիները գվայել են, եւ այս աճակցության մասնակցության բոլոր նաեւ հանդիսատեսի, որովհետեւ հետս հետ 2009-ից հիշում եմ ինչ կամ մարդեր գալի ծանոթանում էին փառատոն, եւ անցած տարի 2013-ին ինչպես աճեց մի անգամից այդ հանդիսատեսի քանակը, վստահ ենք, որ այս տարի պիտի գրտնապատվի, ինչպես նաեւ նույն փաստներ դա մեր թիմումների հետ, հայդերի հետ, որովհետեւ եթե անցած տարի մենք ունենք ընդամենը 450 հայդ, այս տարի ունեցանք 850-ից 900 հայդ, իհարկե դա նաեւ մեր միջազգային կապի հարաբերությունների շնորհիվ, նաեւ մեր լավ PR-ի շնորհիվ։ Այնպես որ եղեք մեր գողքին, հանդիսատեսը թող չի զլան, անպայման գա նայ այդ ֆիլմերը, որտեղ ֆիլմեր կան, որ մի անգամ է միայն ցուցադրվելու, այդպես է պայմանը, ու հետո կզղջանք, եկեք վայելեք միասին եւ դեպի նախագրտական շրջան։ Սիվիլնետը հետևելու է փառատոնի ընթացքին, անպայման շնորհակալություն ձեզ, հաջողություն։ Հոկտեմբերի 25-ին մեկնարկում է Ռեանիմանիա միջազգային անիմացիոն ֆիլմերի 6-րդ փառատոնը։ Երևանի տարբեր հարթակներում կցուցադրվեն բազմաթիվ գեղեցիկ անիմացիոն ֆիլմեր, որոնք տեսնելու այլ հնարավորություն գուցե եւ չլինի։ Շնորհակալություն, որ դիտում եք Սիվիլնետ, ստեսություն։